Բարև ձեզ, ես Շուշան Փաշինյանն եմ, Մղթար Սևաստացի կրթահամալիրի սովորող։ Հարցս վերաբերվում է կամավորության նպատակներին և դրա միջոցով գործունեության ընդլայմանը, շատացմանը։ Ըստ իմ տեղեկատվության, այս պահին կամավորներից գերակշռում են երիտասարդները և դեռահասները, քանի որ շատերի աշխատանքը նպատակաուղված է բուհերում բարձրագույն կրթություն ստանալուն, քանի որ կարծում եմ տեղյակ եք, որ յուրաքանչյուր բուհ, թե Հայաստանում, թե արտասահմանում, պահանջում է դիմորդին դիտարկելու համար, պահանջում է կամավորական գործունեություն։ Եվ նաև նշեմ, որ շատ լավ կլինի, որ ներկայացվեն ցուցանիշներ, թե մինչ օրս կամավորական աշխատանքը Հայաստանում հասարակական որ կազմի կողմից է իրականացվել, և օրենքի ընդունումից հետո նաև սպասենք դրա շատացմանը և դեպի լավ փոփոխությանը։ Ու այսպիսով ինչպես կարող ենք, ինչ նպատակներով և ինչ պատճառներով կարող ենք ընդլայնել կամավորների բազմազանությունը Հայաստանում և ընդհանրապես կամավորությունը ընդլայնել։ Շնորհակալություն։ Ամեն մի դպրոցի աշակերտի հարցադրումը ինձ ավելի ուսադրում է, որ տեղին է իրականացված աշխատանքը և նաև ակտիվությունը, նույն ձեր մասնակցությունը, դա որևէ չափով կարելի համարել կամավորական սկզբունքով գար կամ հետաքրությունը, և առաջին քայլերն են դեպի կամավորություն։ Նպատակների ընդլայնումը բնական է կարող ընդնարկել հետագայում, և շեշտեցելի սկզբանը, որ դա առաջին փուլն է, և նման կարգավորումներ գոյություն չեն ունեցել։ Այո, մենք հիմքում ընդունել ենք տարբեր երկրների փորձ ուսումնասիրությունը, բայց եթե նպատակների փոփոխություն կամ ավելացում կամ ընդլայնում կամ մանրամասնման առանձնահատկություն կլինի, կատարվի հետագայում, բայց եթե ունենք հիմիկվա գաղափար ևս ավելել, միշտ բացենք։ Չափելության մասով այս պայմանությամբ ձեռքից չի որևէ տեղեկատվություն մանրամասն ներկայացնելու, բայց երևիտը կապահովենք այդ վիճակության պուջուր նյութ հրապարակելով առկա վիճակագրությունը գոնայս փուլին, դա առանձին երևի մեր հենց նախարարության կայքում կհրապարակվի նյութը, ինչպիսի վիճակագրությունն է կամավորության մասով, հետագայում մեզ նարություն կտա գնահատել օրենքի ազդեցությունը, էֆեկտը։ Արձագանքում եք։ Շնորհակալություն։ Ձեզ ևս շնորհակալություն։